Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես եմ Հովհաննեսը եւ մենք այսօր խաղում ենք Among Us։ Իմ աղբոր Հայկի հետ, բայց ինքը չի խոսալու, ինքը չատում է գրելու։ Լավ, ուրեմն հիմա սկսենք։ Ուրեմն հեսա եկանք ստեղի Զադանյան անենք։ Ժորժան իսպանեցին ու սպանողը սպիտակն ա եղել։ Լավ, Ժորժան իսպանել են, հիմա սպասում եմ տրուպս գտնեն, էլեկտրիսիսվում սպանել են, սև էլեկտրիսիսվում եմ ա, բայց հելի չի գթե։ Բիրուզվին էլ եկավ, սպիտակն է եկավ հենց սպանողը։ Լավ, Ժորժան, ես էլ եմ մահացել ու աղբերս էլ, հիմա արդեն հելնենք ու թազա խաղ սկսենք։ Ժորժան, վեր շարունակում ենք, հիմա մենք արդեն մտանք թազա խաղ ու էլի 7 հոգով ենք ու տալիս ենք ստարտ։ Հա, չէ, մի հոգի մտա վերջի պահին, հիմա 8 հոգով ենք, արդեն 9-ը։ Վերջ, այնքան չեղավ ստարտ, մինչև արդեն 10 հոգի դառավ ու չի տալի ստարտ։ Լավ, գնաց խաղը։ Մենք ենք ասում, ես չեմ ասում ինչ եմ, որովհետև աղբերս իմ կողքն է, բայց ինքը չի ուզում խոսա։ Ժողովուրդին հիմա ռոզմի սպանեց, արագ։ Ժորժան, ամեն ինչ պետք է անենք, որ հիմա ճիշտ պրեդատելին հանեն, էլի, այսինքն ինչ չէ։ Հիմա մնաց Նարուտոն գալ Սավաճանի։ Ինչ էին ուզում հանեն Ժորժին ու Ռոզմին, բայց Ռոզմին հանեցինք։ Ժորժան, էլեկտրիսիրվեցի մենք։ Ու սխմեցին կնոպկա։ Ժորժան, ինձ են կասկածում։ Ժորժան, մնաց Նարուտոն գալ Սավաճանի։ Ու հանեցին ինձ։
Լավ, բայց իմ թաղակիցը կա, որ ինձ է գալասավաճառ է։ Ես ինձ անիմաստ գրվեցի, անիմաստ։ Այս ժողովուրդ ջան, հիմա ես կգնամ իմ թվակցի հետևից տեսնեմ բուրա։ Ես չէի տեսել, որտեղ ռոզվին է գալի։ Մի անգամ ես մտալուք ռոզվին եկավ և պրտվեց։ Ուրա իմ թմակիցի ես իան չեմ տեսնում, չեմ տեսնում։ Ահ, հեսա։ Անիմաստ ձև կտվա, բայց մյուս խաղով որ լինեմ պրտացել, տեն շիլնի։ Թմակցիս մաս պես քիչ է, սնոսերը։ Այդ ի շատ վատա։ Ինչո՞ւ հալա լոթմագիտ։ Մեզ հայկին եմ հետևում աղբորս ու կթան տրուպ։ Ռուսյան, հիմա իսկ պրեդածելի չեն ուզում հանեն չլեն էկիպաժները։ Սոզովրջան ուրեմն։ Հիմա շարնակվում է, աղբորս այդ խնդիր է եղել ու ինչ չգիտեմ հիմա կարակարը Սավաճանից է, չէ, հիմա պետք է հանային ճիշտին, տեսնենք։ Ահան, լավ ժողջան, դարնակալու Սավանյայի վերջ կմիասնը վիդյան, հիմա ստոպտամ։ Ժողովուրդ, հանեցին սխալ մարդու ու հաղթեցին պրետաճելները, լավ ժողովուրդ, հաղթեցին ես ու ամոնգազը, իմ ստոպտամ թազախախ մտնեմ կմիասնեմ։ Ժողովուրդ, մենք արդեն շարնակում ենք վիդյոն, մի հոգի հելավաղից, ես անիմացիայի զադանյա ունենք շիտիում ու հիմա անում եմ էտ զադանյան։ Սարեցի պրծը, հիմա մոդուլն եմ պրճացրել, փորձենք սարքել, նեզի սարքել ուզովի չգիտեմ։ Չէ, լավ ես կարացա մոդուլը սարքեմ, լավ ինձ կամերը քետ քնը պետ չէ նայեմ։ Հիմա այս զադանյան կանենք, շարինք, հիմա հայես, ու այես, ու ինձ սպանեցին, տեղին ինձ էլեկտրիչը սվեմ սպանեց։ Ու մտան լուկ երկու պրետածելներով։ Սուրջ են, ես տոպտան պիջոն, հենց արդեն հասնի վերջի գոլուսի վաղթը կմիասնեմ։ Ուրեմի ժողովուրդ են, ստեղ հանեցին իմ աղբորը ու աղթեցին, լավ հիմա մենք հելնենք, ու թազասեր լասկո մտնենք կմիասնեմ։ Ու ժողովուրդ են, ուրեմի մենք շարնակում ենք խաղը։
ellenk reaktor. Շատ են զադանյաները. Уже же задание выполнено. Уже спитак чи. Спитак я скоро массу продать чи. Ах, пересадесен, инкин засет. Ու իմա մնացինք ես քանով ուրամ են։ Ասում են կարիշնվին է, ես կարիշնվին եմ գալը Սավատյանում։ Ժողովրդյան մնաց Սպիտակն ու Կարիշնովին գալը Սավատյանն են։ Անհել եմ Կարիշնովին ու ես հիմա շատ կասկատում եմ Առանժվին, աղբորս։ Ուրջան մին ես մակտիպին ես իզինովներ եշենյա կալասովան էր պրապուշնը։ Չգր ես կանի պետոցել ամնացել։ Մոտրները պակել են իստեղ։ Չեզորդ առնժում ինչի, ինչ է կանգրել էր կարտիշկի զադանյայի մոտո ու զադանյաներ լուծում են լավ, ուրեմ են, Հորդան ես ասիտի որ վիոլնա, իմա մնում այնց հավատան հանեք վիոլին։ Հողորդ է ես իզաստավտամ հենց արդեն հասնի կալասավենի, վերջինքը միասնում։ Հողորդ են ուրամ են հավասար եղար, համ կալասավեց արեցին էր կոգի վիոլին, էր կոգի է կրասնին, ու այդի շատ վատը։ Հիմա պետք է կնով կասվել։ Ահան ու Հողջան, վիոլին պետք ամեն ձև հանել, հայքը չի գրում չատում, կնով կայսխմա ու չի գրում չատում։
Ժողովուրդ ջան, Սեհանի ֆիոլին հիմա տեսնենք ինքնա պրեդատոր, թե ոչ, եթե ինքը պրեդատոր չեղավ, բարդվում ենք։ Եվ հիմա։ Եվ մենք հաղթեցինք ֆիալետովին պրեդատելը, ու մենք ճիշտանեցինք, լավ ժողովուրդ ջան, այսօր համար այսքանը, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, ստեսություն բոլորին։